ბრძოლას საქართველოს გადასარჩენად, საქართველოსი კანონიერი ხელისუფლების აღდგენისათვის. Վրաստանում կիրակի օրը նշեցին երկրի առաջին նախագահ Զվիադ Գամսախուրձեի 80-ամյակը։ Ծայրահեղ ազգայնական հայացքներով հայտնի Գամսախուրձեն Վրաստանը ղեկավարեց 1990-ի աշնանից մինչև 1992 թվականի հունվարի 6-ը, նախ որպես Գերագույն խորհրդի խոսնակ, ապա նաև երկրի նախագահ։ Հենց Գամսախուրձեի իշխանության շրջանում էր, որ Վրաստանը հրճակեց իր անկախությունը, նույն այդ ժամանակահատվածում էր նաև, որ ազգամիջյան հարաբերությունները երկրում սրվեցին ի վերջո Հարավային Օսիայում լայնամասշտաբ պատերազմ մի հանգեցնելով։ 1991-ի դեկտեմբերին Գամսախուրձեի կողմնակիցների եւ զինված ընդդիմության միջև պայքարը վերաճեց ռազմական գործողությունների Թբիլիսիի կենտրոնում, որոնց հետևանքով Գամսախուրձյան հեռացավ սկզբում Ադրբեջան, ապա Հայաստան եւ Երևանով մեկնեց Գրոզնի։ 1993-ին Գամսախուրձյան մի շարք զինված կողմնակիցների հետ փորձեց ապստամբություն բարձրացնել Արևմտյան Վրաստանում, սակայն պարտություն կրեց։ Պաշտոնական վարկածի համաձայն 1993-ի հունվարին Արևմտյան Վրաստանի Խիբուլա գյուղում Գամսախուրձյան ինքնասպանություն գործեց։ Վրաստանի առաջին նախագահի կողմնակիցները սակայն պնդում են, որ նա դավադրության զոհ է դարձել։ Այն փաստը, որ մենք մինչ օրս տեղյակ չենք Վրաստանի առաջին նախագահի մահվան իրական հանգամանքներից, մեր երկրի հայտարարությունն է, Գամսախուրձյայի 80-ամյակի արթիվ հրապարակած հատուկ ուղերձում նշում էր իշխող վրացական իրազանք կուսակցության ղեկավար Բիդզինա Իվանիշվիլին։ Ընդհանուր առմամբ տպավորություն է ստեղծվում, որ այսօր Գամսախուրձյայի մահից 26 տարի անց վրացական քաղաքական դաշտում նրա հանդեպ վերաբերմունքն անհամեմատ ավելի դրական է, քան նրա կյանքի վերջին տարիներին։ Գամսախուրձյայի 80-ամյակ այն եզակի դեպքն էր, երբ իշխանությունների և ընդդիմության մոտեցումները համընկան։ Գամսախուրձյան Վրաստանի ազգային հերոս է, պետությունն է նրան շնորել այդ կոչումը։ Շատերը, սակայն, Գամսախուրձյանին չեն կարողանում ներել այն հանգամանքը, որ նա իշխանությունից կարճած չէր։ Նրա երազանքը ոչ թե իշխանությունը պահպանելն էր, այլ միասնական Կովկասյան տան, միասնական ճակատի ստեղծումը, հայտարարում էր Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին։ Վրաստանի գործող իշխանությունների ներկայացուցիչները ևս այսօր խիստ դրական են արտահայտվում երկրի առաջին նախագահի մասին։ Անսակուտրեբուլատ մինդա როგორც საქართველოს მეხუთე პრეზიდენტმა ես որպես Վրաստանի 5-րդ նախագահ ցանկանում եմ շնորհավորանքի խոսքեր ուղղել Գամսախուրձյայի ընտանիքին, նա կարևոր դերակատարություն ունի ժամանակակից վրացական պետության կազմավորման գործում։ Այսօրը շրջադարձային էր մեր բազմադարյա պետականության պատմության ընթացքում, Սվիատ Գամսախուրձյայի 80-ամյակի եւ 1991-ին Վրաստանում կազմակերպված անկախության հանրաքվեի 28-րդ տարեդարձի արդիվ հերարցակված ուղերձում նշում էր երկրի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Ერთ-ერთ ყველაზე გარდამტეხ თარიღს წარმოადგენს.